Ողջույն, հարգելի մարզասեր, Բուն TV-ի եթերում սպորտ պոդքաստ Հեթանոսի հետի հերթական թողարկումն է եւ այս շաբաթվա այս թողարկումը յուրահատուկ է լինելու, քանի որ վերադարձ է լինելու դեպի նախորդ նախկինում արդեն մի քիչ մեծ հարազատ դարձած ձևաչափ, այսօր մենակ ես եմ լինելու, հյուր չենք ունենալու, քանի որ այս շաբաթվա համար մի փոքր sense մեղմ եթե շարադրեմ, չափից դուր շատ հետաքրքրական իրադարձություններ ունենք։ Եվ շատերի համար կարող է նաև անակնկալ լինել, բայց առաջին եւ հիմնական մեր թեման լինելու է շախմատը, շախմատային օլիմպիադան, որը ավարտվեց, սկսվեց եւ ավարտվեց Հունգարիայի մայրաքաղաք Բուդապեշտում։ Այդ թեմային առանձնահատուկ անդրադարձ է լինելու, քանի որ այնտեղ հետաքրքիր մի շարք իրադարձություններ տեղի ունեցան, որոնք որ մեր մարզասեր հանրության աչքից եթե ոչ վրիպեց, ապա այդ մասին խոսվեց հպանցիկ եւ թեմային լուրջ անդրադարձ եւ ամբողջական խորությամբ որևէ կերպ չքննարկվեց։ Դրանից հետո խոսելու ենք նաեւ Չեմպիոնների լիգայի մասին, առաջատար եվրոպական թոփ երկրներում առաջնությունների եւ ինչպես նաեւ մեր երկրի Fastex Premier լիգայի առաջնության մեկնարկի այս հատվածի մասին ավելի ընդհանրական, քանի որ այս եթերի ընթացքում նաև տեղի ունենալու մեր առաջնության թերևս ամենակարևոր դիմակայություններից, ամենասպասված դիմակայություններից մեկը Նոա Փյունիկը, եւ քանի որ այս թողարկումը մենք ձայնագրում ենք, իսկ այդ հանդիպման արդյունքը մենք չգիտենք, այդ հանդիպմանը եւ բոլոր այլ հանդիպումների առանձին խաղերի հետ կապված հետաքրքրական դրվագներին մենք անդրադառնանք գալիք թողարկման ընթացքում, իսկ այս հաղորդմանը կբավարարվենք մեկնարկ, առաջնության մեկնարկ ավելի շատ կամփոփենք, քանի որ անակնկալ նվազագույնը երկու թիմ ունենք, որը որ սպասվածից շատ ավելի լավ են հանդես գալի եւ փորձենք հասկանալ այդ ֆենոմենալ երույթների պատճառներն ու հետևանքները երևի թե գոնե աշնանային ժամանակահատվածի համար, այնպես որ շտապենք եւ շարունակենք մեր եթերը։ Բուդապեշտում, Հունգարիայի մայրաքաղաքում օրերս ավարտվեց շախմատային օլիմպիադայի 45-րդ edition-ը, ինչպես ընդունված է ասել, եւ այդ 45-րդ խաղարկության դերևս մեզ համար ամենա հետաքրքրականը տեղի ունեցավ ավարտից վերջին տուրերից մի քանի օր առաջ, երբ գալա համերգ տեղի ունեցավ եւ այդ մրցանակաբաշխության ընթացքում որոշվեց ի հայտ բերել հարյուրամյակի լավագույն տղամարդ, ինչպես նաև շախմատային հավաքականներին մրցանակներ տալ, նրանց առանձին գործիչներ իրենց արժանի տեղը ստացան շախմատային օլիմպոսում։ Մեզ այդ շարքում բաժին հասավ թերևս ամենապատվաբեր մրցանակը, Հայաստանի տղամարդ կանց հավաքականը անվանվեց հարյուրամյակի լավագույն հավաքական։ Որպեսզի հասկանաք, 1924 թվականին ստեղծվել է ՖԻԴԵ-ն Ֆրանսիայում, Փարիզում, եւ այս տարի համընկավ գեղեցիկ իդեպ այդ առումով զիգադուպությամբ, որ օլիմպիադան շախմատային հենց տեղի ունենում այն տարում, երբ հիմնադրվել է ՖԻԴԵ-ն շախմատը կառավարող միջազգային այդ կառույցը, Մարմինը, եւ ռուս նախագահ Դվարկովիչը կարծում եմ լուրջ ներդրում է ունեցել, որ այդ պատվաբեր կոչումը, մրցանակը բաժին հասնի հենց Հայաստանի հավաքականին։ Ինչու եմ ասում, որ նա լուրջ ներդրում է ունեցել ՖԻԴԵ-ի կայքում, ճիշտ ասած այդ որոշումը նախ եւ առաջ ինձ շատ զարմացրեց, մեղմ ասած շատ զարմացրեց, պատվաբերից զատ պետք է հասկանալ, թե այդ մրցանակը մեզ շնորհելու թիկունքում մեջքի հետևում ինչ է թաքնված, կոպիտ ասած արդյոք մեզանից հետո ինչ-որ մի բան պահանջելու են, թե ոչ, կամ մենք ինչ ենք դրանից հետո տալու համաշխարհային շախմատին, թերևս այդպես եկեք շարադրենք, բայց ոչ, մեզնից ոչ պահանջելու են, մենք էլ ոչ տալու ենք, մենք չենք ընդունելու գալիք օլիմպիադաները, արդեն գալիք երկու խաղարկությունները հայտնի է, որտեղ են ընթանալու Ուզբեկստան եւ Արաբական Միացյալ Էմիրություններ, որևէ կերպ Երևանը չէ, Երևանը մեկ անգամ արդեն ընդունել է 1996 թվականին 32-րդ օլիմպիադայի մաս Սին է խոսքը, թերևս նորանկախ Հայաստանի գլխավոր իրադարձությունը մարզական աշխարհում, որը տեղի է ունեցել մինչև վերջերս, երբ օրինակ նույն մենք Կարեն Գիլյանի հետ քննարկեցինք այդ հարցը, որ պաստացի վերջին մի քանի տարիների ընթացքում ավելի շատ մարզական իրադարձություն տեղի ունեցավ, քան ամբողջ նորանկախ Հայաստանի
առաջին 30 տարիների ընթացքում օրինակ։ Բայց լավ, դա մի կողմ։ Եվ ըստ էության ստացվում է, որ 100-ամյակի լավագույն հավաքականը մենք դարձանք շատ բարդ ժամանակահատվածում։ Այո, դա պատիվ է, կրկնում եմ, բայց պետք է հասկանալ, ինչպես ստացվեց, որ այդպես ստացվեց։ Հիմա Fidei կայքում ռելիզը հրապարակված եւ այնտեղ սևով սպիտակի վրա գրված է։ 100-ամյակի ընթացքում խորհրդային միությունը ամենաշատ տիտղոսներն է նվաճել։ Դա այդպես է։ Եվ նրա այս մասը չի նշվում, սա ես ձեզ համար բացահայտեմ, ժամանակին հասկանում եք, երբ խորհրդային միությունը կար, համաշխարհային սպորտում երկու հեգեմոն գերտերություններ կային, խորհրդային միությունը Միացյալ Նահանգները, նրանք մրցակցում էին ամենտեղ։ Եվ իհարկե խորհրդային միությունը միակը, որ արժանիորեն կարող էր պայքարել, մրցակցել, դա Ամերիկայի Միացյալ Նահանգներն էր, հատկապես Բոբի Ֆիշերի ժամանակաշրջանում, նրա պիկի շրջանում, եւ ըստ էության հիմա գույություն ունեցող երկրներից, ինչու եմ դա այդպես ասում, քիչ անց կհասկանաք, Ամերիկայի Միացյալ Նահանգները ամենատիտղոսակիրն է։ Դրանից հետո, եթե խորհրդային միության փլուզումը մեկնակետ ենք որպես դիտարկում, դրանից հետո 6 անգամ հաղթող է ճանաչվել Ռուսաստանը, գոյություն ունեցող պետություն։ Կրկնեցի այդ արտահայտությունը, հիմա բացահայտեմ, թե ինչու եմ դա ընդգծում։ Ռելիզում, նույն ռելիզումը ընդգծվում է, որ մրցանակը որոշել են տալ ոչ թե խորհրդային միությանը կամ իրավահաջորդին ճակերտների մեջ, Ռուսաստանին, այլ գոյություն ունեցող պետության, Հայաստանին։ Այս ժամանակահատված անկախությունից հետո դա Fidei գոյության ընդամենը, լավ, մի քիչ կոպիտ, 1/3 հատվածն է, 33 տարի է, ինչ մենք անկախ ենք, 52 թվականից մասնակցում ենք միջազգային ստուգատեսերին, շախմատային, եւ այո, այս ժամանակահատվածը, այս 3 տասնյակները, մենք փայլուն ենք անցկացրել, փաստացի ամեն 2 տարին մեկ անցկացվող այս միջազգային հեղինակավոր շախմատային մրցաշարում մենք 7 անգամ եղել ենք պատվո արթակին, ունենք 3 ոսկե մեդալ, 1 արծաթե եւ 3 բրոնզե մեդալ ենք նվաճել։ Այսինքն նվազագույնը ամեն երկրորդում մենք մրցանակային տեղերի համար պայքարի մասնակիցն ենք եղել։ Միանշանակ բացառիկ նվաճում է դա մեր շախմատային փոքրիկ, բայց գերտերության համար։ Եվ պետք է նաև ընդգծել, որ այդուհանդերձ գոյություն ունեցող երկրների շարքում Ռուսաստանը մեզ չի զիջում, եթե ոչ երկու ոտքով մի երկու-երեք քայլ ու կես գլուխը ավելի բարձր է եւ առջևում տիտղոսների քանակի տեսանկյունից։ Այդուհանդերձ ներկայիս աշխարհակաղակական իրավիճակը թելադրում է մեկ բան, որ դժվար թե Հունգարիայում մրցանակ տային դարի լավագույն շախմատային ընտրանուն մի երկրի, որը որ չի էլ մասնակցում անգամ այդ մրցաշարին։ Իր հերթին այն պատերազմ է հայտարել մեկ այլ շախմատային գերտերության, եկեք պարզապես ձեզ համար հնարավոր է, դուք չգիտեք, ես բացահայտեմ, որ Ուկրաինան այդուհանդերձ կրկնակի օլիմպիադայի չեմպիոն է, կրկնակի արծաթե մեդալակիր, նա նաև 3 անգամ բրոնզե մեդալ է նվաճել, այսինքն նա նույնպես եղել է պատվո արթակին այնքան, որքան որ մենք։ Իհարկե 1 անգամ ավելի քիչ է դարձել օլիմպիադայի հաղթող, 2 անգամ, մենք 3 անգամ։ Ստացվում է ինչ, որ Fidei ռուս նախագահ բարդ ընտրության առջև էր, չէր կարող տալ մի երկրի հսկայական շախմատային ավանդույթներով, որովհետև այն պարզապես գոյություն չունի, չի կարող տալ այդ մրցանակը իրավահաջորդին այդ երկրի, քանի որ այն պատերազմ է հայտարարել եւ որպես հետևանք նաեւ չի մասնակցում օլիմպիադային, չի կարող տալ մյուս երկրին, որին աջակցում է ամբողջ շահակագիրտ աշխարը, քանի որ ամեն դեպքում մեկ այլ երկիր նվազագույնը 1 անգամ ավելի շատ է դարձել օլիմպիադայի հաղթող։ Ստացվում է այնպես, որ այդ մրցանակը բաժին է հասնում Հայաստանին։ Արդարացված է այդ տեսանկյունից, հնարավոր է եւ այո։ Արդար է դա գլոբալ խաղի տեսանկյունից, կարծում եմ, որ ոչ այդքան։ Քանի որ պետք է ազնիվ լինել եւ հասկանալ, որ այո, այս շրջանում կային ավելի ուժեղ եւ ավելի ստաբիլ հանդես եկող հավաքականներ, ընտրանիներ։
Իդեպ անգամ այդ նույն ռելիզում, որին բարբերաբար մենք վկայակոչում ենք, թեկնածու ընտրանիների թվում ավելի շատ դիտարկվում էր Չինաստանի հավաքականը։ Բայց դա այլ մեկ կողմ։ Եկեք մեկ այլ կողմից նայենք։ Ով է հիշելու այս մրցանակաբաշխության մասին, եթե ոչ միայն մենք, փաստացի սա մեր դպրոցական շախմատային դպրոցային դասագրքերի համար մրցանակ է, մենք այն հիշելու ենք, պատվով կրելու ենք, եւ եթե ամփոփենք հենց մեր ընտրանու ելույթները այն ստաբիլից եւ հարյուրամյակի լավագույն հավաքականին ոչ այդքան արժանի ելույթ էր արդյունքի տեսանկյունից, մենք միայն 6-րդ տեղում ենք եւ այդ վերջին խաղում մենք վերջին պարտիաները երբ ավարտվեցին եւ մենք պարտության մատնեցինք Իրանի Իսլամական Հանրապետությանը, փաստացի հավասար միավորներով մենք ապահովեցինք 6-րդ հորիզոնականը։ Կրկնում եմ, ոչ այդքան լավ արդյունք է, չէ՞ որ մենք նախորդ օլիմպիադայում երկրորդն էինք հավասար միավորներով, միայն զիջեցինք Ուզբեկստանին։ Ուզբեկստանը, որը որ օրինակ, նայեք, նա հասավաճողության եւ փորձում է ամրապնդել դա այդ նույն խաղի մասսայականացմամբ, արդեն հայտ է ներկայացրել, հաղթել է հայտը եւ ընդունելու է հենց հաջորդ 46-րդ օլիմպիադան։ Ես մեկ բան կարող եմ ասել այս կապակցությամբ։ Իհարկե մեր հավաքականը փայլուն տղաներ են եւ մեզ մոտ կաղում է ինչ որ մի բան այլ աստիճանի, այլ մակարդակի ոլորտում, որը որ հենց խաղի հետ փաստացի կապված չէ։ Մենք ինչ-որ մի բան սխալ ենք անում ինչ-որ տեղ մեջտեղում, քանի որ մեզ մոտ բավականին լավ շախմատիստներ են ի հայտ գալիս, երիտասարդ տարիքի հատկապես նաև պատանի, սակայն նրանց անցումը պրոֆեսիոնալ միջազգային մակարդակի ինչ-որ չի ստացվում։ Ես իհարկե այն մասնագետը չեմ, ես իմ շախմատային գիտելիքները բավական կաղում են, ես շախմատից հասկանում եմ այնքանով, որքանով կարողանում եմ խաղալ, նորմալ խաղալ սովորական մարդու համար, մարդու, որ շախմատով չի զբաղվել, դեռ ավելին, երբ որ ես դպրոցում էի սովորում, մեզ այդ առարկան չէին էլ դասավանդում, բայց իմ շախմատային գիտելիքները սպորտային կոմպոնենտի տեսանկյունից ինձ հուշում է մեկ այլ բան, որ կրկնում եմ, մենք ինչ որ տեղ մեջտեղում սխալ բան ենք անում կամ կա չհամակարգված աշխատանք, եւ այդ աշխատանքը պետք է ուշադրության արժանանա, միջավայր, որը չի նպաստում, որ ինչ որ տարիքից հետո մեր շախմատիստներն ու շախմատիստուհիները անցում կատարեն միջազգային մակարդակի եւ այդտեղ նույնպես փայլեն այնպես, ինչպես որ երբ որ նրանք պատանի էին ու երիտասարդ։ Թե ինչ հանգամանքներով է դա պայմանավորված, ես դժվարանում եմ ասել, բայց իմ ընկալումը հենց այդպեսին է։ Մենք ժամանակին ունեցել ենք, երբ ես աշխատում եմ օրինակ նույն առաջին ալիքում, մի ժամանակաշրջան կար, եթե չեմ սխալվում, ոչ ավել քան 5 տարի, երբ անգամ մենք երկու շախմատային հաղորդում ունեինք. Շախմատ 64 եւ շախմատի աշխարհը, եւ դրանք լրացնում էին հենց այն պահանջը, որը որ կար հասարակությունում իմանալու ավելին, հասկանալու ավելին հենց մտքի ամենագլխավոր խաղում։ Ցավոք սրտի այդ ամենը չկա, եւ վերջին ժամանակաշրջանի թերևս միակ հետաքրքիր կոնտենտը, որը որ գեներացվել է հայկական նույն համացանցում, դա Լևոն Արոնյանի հարցազրույցն էր, որտեղ նա խոսած այն հանգամանքների և պատճառների մասին, թե ինչու է լքել Հայաստանը, գնացել ներկայացրել նույն ԱՄՆ-ն հենց այս նույն օլիմպիադայի ընթացքում, նա 4-րդ համարն էր, իդեպ վերջին տուրում էլ կարևոր հաղթանակ տարավ Միացյալ Նահանգների համար։ Ամեն դեպքում, օրինակ, նույն Արոնյանը խոստովանեց եւ ասաց, որ Ամերիկայում իզարմանս շատերի, նաեւ իր համար պարզվում է շախմատը այլևս չեն ընկալում այնպես, ինչպես նախկինում էր Բոբի Ֆիշերի ժամանակ եւ խորթային միության այդ հակամարտության շրջանում, նրանք ընկալում են շախմատը որպես խաղ, ինչպես օրինակ ասես, ես էլ պոկեր եմ խաղում։ Այո, պարզվում է, որ Միացյալ Նահանգներում այդ աստիճան ընկել է այդ ակրկրությունը շախմատի ընկալման եւ առասարակ այդ մարզաձևի հանդեպ և նրա առանձին ներկայացուցիչների, չնայած նրանցից շատերը, մասնավորապես Մագնուս Կարլսենը, որը նույնպես անվանական մրցանակ ստացավ, համաշխարային մեծության մարզական ներկայացուցիչների հետ հավասար քայլող կերպարներ են։ Այսքանը թերևս շախմատի մասին, ասեմ, որ շախմատային օլիմպիադան հաղթեց Հնդկաստանը, Հնդկաստանը հաղթեց նաև կանանց պայքարում,
եւ այստեղ ոսկե դուբել կարելի ասել։ Եվ հենց այս նույն Հնդկաստանը, նույն այս կազմով երկու տարի առաջ գրեթե հավասարի պայքարում էր, նրանց հետ պայքարում էր նաև մեր ընտրանին, նրանք մեկ միավոր, 18 միավոր հավաքեցին և երրորդն էին նախորդ օլիմպիադայի ժամանակ, կարելի ասել մեր աչքի առջև հենց այս կազմը լրջագույնս աշխատեց ինքն իր վրա և կարողացավ գլխից բարձր ցատկել, գրավել առաջին տեղը այս անգամ առանց կասկածի 21 միավորով։ Շնորհավոր ենք Հնդկաստանին, Հնդկաստանը ևս միանում է այն հավաքականների շարքին, որոնք որ հնարավոր է գալիք 100-ամյակի ընթացքում հնարավորություն ստանան համապատասխան տիտղոսների քանակի և իհարկե նաև աշխարհակաղակական հնարավոր համապատասխան իրավիճակի դեպքում ստանան օրինակ 100-ամյակի գալիք 100-ամյակի լավագույն ընտրանու կոչումը։ Թերևս շախմատի մասին այս թողարկման համար առանձնացրել էինք այսքանը և քայլենք առաջ, շարժվենք առաջ, ֆուտբոլի ժամանակն է, կարծում եմ ֆուտբոլի ու մասնավորապես Չեմպիոնների լիգայի։ Նախորդ շաբաթ մեկնարկեց եվրոպական ֆուտբոլային ակումբային ֆուտբոլի գլխավոր ու ամենակարևոր մրցաշարը՝ Չեմպիոնների լիգան։ Չեմպիոնների լիգան, որը այլ մրցաշարերի հետ միասին, եվրոպական մյուս մրցաշարերի հետ միասին, Եվրոպա լիգայի ու Կոնֆերենսիաների լիգայի հետ միասին ներկայանում է մեզ լրիվ նոր ճափով, ցավոք սրտի, նաև մի փոքր ճակերտների մեջ բարեփոխված օրհներով։ Մի քանի բան այնտեղ փոխվել է, գոնե ինձ համար այն մի քիչ ավելի տհաճ է դարձել և ես այդ ու անդեր շարունակում եմ մնալ այն կարծիքի, որ ինչ-որ մի բան, եթե իդեալական է, ընդհանրապես պետք չէ անգամ ձեռք տալ, էլ չեմ ասում, որ պետք չէ անգամ մտածել դրան ձեռք տալու մասին, չգիտես ինչու UEFA-ի ներկայացուցիչները կարծեցին, որ մի բանը, որը որ իդեալական է, կարելի է բարեփոխել իբր բարելավել, բայց լավ, դա նրանց խնդիրն է, ես կարծում եմ 1-2 մրցաշրջան հետո հնարավոր է նրանք քայլ հետ կատարեն, նման մի բան արդեն տեղի ունեցել, օրինակ մրցավարների հետ կապված, մենք երկու ավել մրցավար ունեինք, որոնք որ դիմային գծի մոտ էին կանգնում, նրանք դրանից սահուն քայլերով աննշմար, բայց հրաժարվեցին, ուսամ նույնը տեղի կունենան նաև այս պարագայում, բայց լավ, հիմա բուն մրցաշարի մասին, ձևաչափը հասկացանք, յուրաքանչյուր թիմ խաղալու է 8-ը հանդիպում է անցկացնելու իր մրցակիցների հետ, ամենաուժեղների և համապատասխանաբար մյուս խմբերի ներկայացուցիչների հետ, ավելի շատ հանդիպումներ և հետաքրքիր է այդ ամբողջը տեսնել յուրեղացած մեկ ընդհանուր աղյուսակում լիգայում, կոպիտ ասած համաեվրոպական լիգայում, որին ակտիվ մասնակցում են եվրոպական գրեթե բոլոր երկրները, բացի քրքին Ռուսաստանից, որի պատճառների մասին իհարկե զավեշտալի կլինի հիմա խոսալ, բայց բոլորը դել գիտեք։ Դա էլ մի կողմ, ինչու է այս Չեմպիոնների լիգայի խաղարկությունը մեզ համար արտառոց կարևոր, ես չեմ ստի, եթե ասեմ, որ մենք բախտ ունենք ապրելու նորանկախ Հայաստանի մի ժամանակաշրջանում, որը ակումբային ֆուտբոլում հատկապես լրջագույն հաջողությունների շրջան կարելի անվանել, բացի նրանից, որ դա ակումբային մակարդակով լրջագույն հաջողությունների շրջան է, այն նաև անհատ ֆուտբոլիստների առումով լրջագույն նվաճումների շրջան է, ես գոնե իմ կյանքի ընթացքում չէի մտաբերի, որ կարող է լինել մի ժամանակաշրջան, չէի կարող անգամ երազեի, որ կարող է լինել մի օր, երբ օրինակ Չեմպիոնների լիգայի խաղարկության մեկ խաղային օրվա ընթացքում երկու հայազգի, հայաստանցի ֆուտբոլիստ դուրս գա խաղադաշտ, այն էլ այնպիսի մրցակիցների դեմ, որոնք որ Չեմպիոնների լիգայի հաղթողներ են, համաշխարային ու համաեվրոպական ֆուտբոլի դրոշակակիրներ, Manchester City-ն, որը ժամանակակից ֆուտբոլի հեգեմոններից մեկն է, և Celtic-ը, որը նախորդ դարի գլխավոր ակումբներից մեկն է, Celtic-ը Շոտլանդիայի առաջնության ամենատիտղոսակիր թիմն է իհարկե, բայց նա միաժամանակ պահպանում է համաշխարային անուն ունեցող ակումբի դերը, քանի որ նա կրկնում եմ նախորդ դարի թոփ տասնյակի ակումբներից մեկն էր, բայց լավ, եկեք այդ ամենը մի կողմ դնենք և հասկանանք, թե ինչ տեղի ունեցավ նախորդ շաբաթ, մեկ խաղային օրվա ընթացքում խաղադաշտում տեսանք Չեմպիոնների լիգայի օրտներքի ուղեկցությամբ դաշ մտնող երկու ֆուտբոլիստ, իհարկե Manchester City-Inter դիմակայության
մասին եթե խոսենք, Հենրիխ Մխիթարյանը փոխարինողների նստարներ էր, այնպես ինչպես որ Ստամբուլյան եզրափակիչի ժամանակ, այնտեղ նա նույնպես միայն երկրորդ խաղակեսի վերջնամասում ժամանակ ստացավ, չկարողացավ օգնել իր թիմակիցներին, այս խաղում ևս նա չկարողացավ օգնել, իհարկե շանս ունեցավ, բավական լավ դրվակ, բայց այստեղ գոնե Մանչեստեր Սիթին չաղթեց եւ գրանցվեց մարտական ոչ ոքի, այդ հանդիպումն էլ մեր մեջ ասած ավելի շատ ֆուտբոլային շախմատը իրենից հիշեցնում, երկու չեմ թաքցնի, բայց այս խաղարկության հաղթողի հավակնորդների հնգյակ, եթե կազմենք, այդ թվում կլինի և Սիթին, և Ինտերը։ Չնայած Ինտերի դեպքում մի փոքրիկ և մի քանի վերապահումներ կան, քանի որ նա տարօրինակ կայուն և ստաբիլ ֆուտբոլի հետ մեկտեղ, նաև սահուն պայմաններում ինչ-որ անկում գրանցող ուժեղ ընտրանիների թվում է, ինչպես օրինակ Բարսելոնան, որը առաջնությունում իդիալական է հանդես գալիս, բայց օրինակ առաջնությունում այդ խաղը, որը արդեն կարելի ասել բնորոշ է նրան, չի կարողանում տեղափոխել եվրոպական հարթակ եւ օրինակ Մոնակոին պարտվում է։ Եվ նույնը կարելի ասել նաեւ Ինտերի մասին, որը դերբիում գլխավոր, Միլան քաղաքի գլխավոր դերբիում սեփական հարկի տակ փաստացի պարտվեց Միլանին 2-1 հաշվով։ Այդ մասին էլ մի փոքր կխոսենք, իսկ հիմա եթե ասեմ մի փոքր ավելին, կրկնում եմ, ինձ համար այդ երեկո ավելի կարևոր էր հենց դիտել Տիգրան Բարսեղյանի գլխավորությամբ Սլովանի հանդիպումը ընդդեմ Սելթիկի։ Սլովանը, եկեք ընդունենք այս խաղարկության և Չեմպիոնների լիգայի փուլի ամենաթույլ ընտրանինը։ Չկան գերաստղեր, կա Վրաստանի հավաքականի փորձառու ֆուտբոլիստ, Կաշյան, կա գլխավոր մարշի տղան, Վայսը, ով այդ խաղում Սելթիկի դեմ այն աստիճան հուզված էր, որ այնպիսի սխալներ էր թույլ տալիս, և այդ սխալները փորձում էր փոխհատուցել, ինչպես մեր ավագ գործընկերներն են ասում, վարպետության պակասը փորձում էր լրացնել նվիրվածությամբ և աշխատասիրությամբ, դա մեղմ ասած նրա մոտ ընդհանրապես չէր ստացվում, ընդհակառակը միայն և միայն վտանգներ էր առաջացնում, դեղին քարտ, որից հետո նա արդեն փորձեց ավելի զուսպ գործել, բայց տեղ-տեղ նա շատ մոտ էր երկրորդ դեղին քարտը ստանալուն և կարմիր ստանալուց հետո թիմին 10 հոգով թողնելուն։ Չեմ ասի, որ Տիգրան Բարսեղյանը այդ խաղում աչքի ընկավ ինչ-որ լավ դրական կողմերով, և դրա մեղավորը ոչ թե նա էր, այլ ամբողջ թիմը, որքան էլ որ Սլովանը կազմակերպված էր խաղում, բայց հասկանում ես, որ այս մակարդակում անգամ Սելթիկին նա անկարող է դիմադրել 5-1 և բոլոր առումներով Սլովանը զիջում էր։ Դանիայի ներկայացուցչին Չեմպիոնին Միցյուլանդին հաղթելուց հետո փաստացի Սլովանը այդ հսկայական քայլը կատարելուց հետո իր պատմության մեջ առաջին անգամ եվրոպական ակումբային գլխավոր ստուգատեսի վերջին խմբային լիգայի փուլում հանդես գալու իրավունքը նվաճելուց հետո փաստացի այստեղ երևում է, որ նա ոչ մեկին չի կարող դիմակայել։ Պատկերացնում եք, նրա մրցակիցներն են այստեղ լինելու, նաև նա հանդիպումներ է ունենալու Սիթի հետ, Բավարիայի հետ, և եթե մի թիմ, որը զիջում է 5-1 հաշվով Սելթիկին, ըստ էության միակ ակնկալիքները միավորների տեսքով հենց այս խաղից էին և Զագրեբի Դինամոյի, և եթե Զագրեբի Դինամոն դեռևս մնում է, դրանից այն կողմ հնարավոր միավորներ նա կարող է մասնակցել, օրինակ, չգիտեմ, Ժիրոնայի դեմ խաղում, ինչ եք կարծում, կարողանա Ժիրոնային դիմակայել, դիմագրավել, Ժիրոնան կարողանում է մարտահրավել նետել Բարսելոնային, Ատլետիկոին, Ռեալ Մադրիդին, և մի քիչ դժվարանում եմ պատկերացնել, ինչ է անելու Սլովանը։ Նրանք զգացին իրենց մաշկի վրա, ինչ է նշանակում Չեմպիոնների լիգան, բայց այս պատմությունը այն մասին չէ, ընդհանրապես այն մասին չէ, որ պետք է հիասթափվել, ամեն ինչ մի կողմ դնել, չէ, սա հայկական դպրոցի, ֆուտբոլային դպրոցի հաջողություններից մեկի մասին է, Տիգրան Բարսեղյանը, որ օրերս նշեց իր 31-րդ տարեդարձը, փաստացիորեն դարձավ մեծ եվրոպական ֆուտբոլում մեր հերթական դեսպաններից մեկը, նա հենց մեզնից մեկն է, մեր իրականության ծնունդ, ֆուտբոլային մեր դարբնոցի, ինչպես ուզում եք անվանեք, բայց դարբնոցի ծնունդ, պատճառ ու հետևանք այն ամենի, ինչ մենք արել ենք մեր ֆուտբոլային իրականությունում, և ահա մենք ունենք երկրորդ դեսպանը,
այդ մեծ եվրոպական ֆուտբոլում ցավոք սրտի իհարկե այն ակումբը, որը նա ներկայացնում է, դժվար թե կարողանա ոտ գցել մյուս գիգանտների հետ, բայց գոնե այս տարի մենք կարող ենք դրանով հպարտանալ, կարող ենք վայելել նրա խաղը եւ ինչու՞ չէ, մեկ էլ տեսար Սլավանը կարողացավ կրակել 1-2 անգամ այնպես ու այնպիսի ուժգնությամբ, որը կարող է զարմացնել նաև մեզ։ Նվազագույնը ես կրկնում եմ, հպարտանում եմ մեր տղաներով, թե Էնիխով, թե Տիգրանով Բարսեղյան, որոնք որ նոր մակարդակի են բարձրացնում հայկական ֆուտբոլը անհատ ֆուտբոլիստների նվաճումների տեսանկյունից եւ միանշանակ հենց նրանց խաղի ինտենսիվությամբ, այն որ մեր եթերում կարող է հայտնվել հենց Celtic Slovan հանդիպումը, ինչ որ մեկ մարդու պատճառով, դա արդեն նվաճում է, դա նշանակում է, որ երեխաները, որոնք այդ խաղերը նայելու են, նվազագույնը հասկանալու են, որ Հենիխ Մխիթարյանը միակը ու բացառիկը չէ եւ դա ինչ որ մի բան չէ, որը 100-ամյակում մեկ անգամ է պատահել, եւ այլևս դժվար թե կրկնվի մոտակա 10-ամյակների ընթացքում։ Այլ արդյունքների մասին երևի թե չխոսենք, որովհետև իմաստ չկա, առաջնությունը նոր է մեկնարկել, իհարկե հեգեմոնները եւ ուժեղ ընտրանիները, ինչպես եւ սպասվում էր, տարան հաղթանակներ, մեծ հաշվով ինձ համար միակ անհասկանալին դա Վարսայի պարտությունն էր 2-1 հաշվով, դա հնարավոր է իմ համար տարօրինակ էր, քանի որ ես Բարսելոնայի երկրպագու եմ, բայց դա թողնենք մի կողմ եւ շարունակենք հետևել գալիք շաբաթների ընթացքում եվրոպական գլխավոր ակումբային ստուգատեսին Չեմպիոնների լիգային, քանի որ այնտեղ հիշեցնեմ, մենք ունենք 2 ներկայացուցիչ։ Ժամանակը ասավ խոսելու անվանապես եւ գործի թղթի վրա եվրոպական ամենահետաքրքիր առաջնության ամենադիտվող եւ դիտարժան Անգլիայի պրեմիեր լիգայի մասին։ Հանգստյան օրերին տեղի ունեցավ ամենասպասված դիմակայություններից մեկը, Պեպ Գվարդիոլայի գլխավորությամբ Մանչեստեր Սիթին ընդունեց սեփական հարկի տակ Արսենալին Արտետայի գլխավորությամբ, եւ կարելի ասել մենք շատ հետաքրքիր հանդիպման ականատես եղանք, երկու ընտրանիներ, որոնք որ Բրայթոնի եւ Նոթինգեմի հետ միասին դեռևս պարտության դառնությունը չեն ճաշակել, բայց եթե Բրայթոնի ու Նոթինգեմի դեպքում այնտեղ ոչ ոքիները բավական լուրջ տոկոս են կազմում, այստեղ Արսենալը իր համար երկրորդ ոչ ոքին գրանցեց, իսկ ահա Մանչեստեր Սիթին առասարակ առաջին միավորները կորցրեց, եւ մի քիչ դժվարանում ասել խաղի տրամաբանությունից ելնելով այստեղ միավորների կորուստը, թե մեկ միավորի նվաճում Արտետան համենայն դեպս արձանագրեց խաղից հետո, որ փաստացի այն իրականությունում, որում նրանք ստիպված եղան հանդես գալ, իսկ նրանք առաջին խաղակեսի վերջնամասում, երբ 2-1 հաշվով հաղթում էին, ստիպված էին խաղը շարունակել 10 հոգով եւ 10 ֆուտբոլիստով մի ամբողջ երկրորդ խաղակես պլյուս 8 րոպե նրանք կարողացան դիմագրավել եվրոպական ֆուտբոլի ու համաշխարհային հեգեմոն ակումբներից մեկին Մանչեստեր Սիթին։ Այն թե ինչպես էր պաշտպանվում Արսենալը, մեկ թիվ երևի թե ավելի շատ կնկարագրի երկրորդ խաղակեսում, երկրորդ խաղակեսի վերջնամասում, մենակ երկրորդ 45 րոպեների մասին է խոսքը, դարպասի ուղղությամբ հարվածները 25-0 էին, մեկ պա կարող է նրա, որ այնտեղ դարձավ 26-0, դա արդեն էական չէ, բայց փաստացի այն վիճակագրությունը, որը մի պա երևաց էկրաններին, փաստում էր այդ մասին 25-0։ Այդ ընթացքում այդպիսի կազմակերպվածությամբ առանց մի նշույլ անգամ կորցնելու կենտրոնացվածությունը նման Արսենալ տեսնելը, ես գոնե ինձ մոտ մեկ բանի մասին խոսեց, որ նրանք այս մրցաշրջանում չեմպիոնության գլխավոր հավակնորդներից մեկն են։ Նրանք կարծում եմ նաև, որ համապատասխան տրամադրվածության, եթե առողջությունների որևէ ինչ-որ կարևոր ֆուտբոլիստի չկորցնեն, նրանք հնարավոր է Արսենալին տեսնենք նաև որպես գլխավոր հավակնորդներից մեկը Չեմպիոնների լիգայում։ Ասում այս խաղը իդոք շատ բան իմ ընկալման մեջ փոխեց, թե ինչ ներզոր կարողություններով թիմը Լոնդոնի հյուսիսը այս պահին ձևավորել, եւ սա քննություն էր նաեւ Մանչեստեր Սիթիի համար։ Իհարկե կամային որակների տեսանկյունից
միանշանակ է պետք է ծափարել պեպիսաներին, քանի որ նրանք վերջին րոպեներին մինչև վերջ կարողացան այդ ճնշումը բերել արդյունքի եւ այդ արդյունքը եղավ գոլը հավասարեցրեցին աշիվը 2-2 միանշանակ ծափողություններ ճնշումը արդյունք տվեց բայց ինչ խոսք վտանգավոր պահերի տեսանկյունից որքան էլ որ այդ հարվածները շատ էին բայց ռեալ գոլային պահեր դերևս միայն Հալանդի դրվագը կարող եմ հիշել Իդեպ նորվեգացի սկայի մասին, նա այս պահին իր ակտիվում, պատկացրեք 5 տուր են խաղացել և 5 տուրերի ընթացքում Erling Haaland-ը դարձել է 10 գոլի հեղինակ, ոչ մի ասիստ, մաքուր իմաստով նա գործում է հենց կենտրոնում, նրա առջև ոչ մի այլ խնդիր չի դրված, նա պայքարում էր 3 հոգու հետ, կենտրոնում այնպես դասավորվեց իրավիճակը, որ փոփոխությունից հետո էլ պաստացիորեն նա 3 կենտրոնական պաշտպանների դեմ էր մարտնչում։ Եվ այդ իրականությունում նման պայմաններում նա շարունակում է իր ստացած նեղ իրականության այդ 1 դրվագ օգտագործել դառնալ գոլի հեղինակ եւ ասում եմ, սա ֆենոմեն է եւ մի պա հիշում եմ, մտաբերում եմ, երբ նա Գերմանիայից տեղափոխվեց Անգլիայի առաջնություն, շատերն ասում էին, դե այստեղ է հիմա Անգլիայի առաջնությունը, մենք տեսնենք թե այդ Նորվեգացին Նորբեգացի տանկը Իրանից ինչ է ներկայացնում, շատ էին այդ հեգնական վերաբերմունքը նրա նկատմամբ, բայց բանից պարզվեց, որ օրինակ նույն առաջին տարում նա Անգլիայում ավելի շատ գոլի հեղինակ դարձավ, թե առաջին տուրերի ընթացքում եւ թե հանրագումարում ամբողջ առաջնությունում ավելի շատ գոլ խփեց, քան Բունդեսլիգայում։ Բանից պարզվեց, որ Անգլիայի առաջնությունում նրա համար շատ ավելի հեշտ է, քան Գերմանիայում։ Եվ ըստ էության անգլիական ֆուտբոլը այստեղ էլ մի փոքր Բանից պարզվեց, որ մի փոքր նրանք իրենց մասին մեծ կարծիք ունեն։ Ես գոնե այդպես եմ մտածում, այո, այստեղ միանշանակ է, որ բրիտանական մամուլը, որը ոչ միայն բրիտանացի գիտնականների ձևաչափով է ամբողջ աշխարհում հայտնի, այլ նաև հենց անգլիական մամուլը մի քիչ սիրում է իր ներկայացուցիչներին ու առասարակ իրենց սպորտը, իրենց հնարավորությունները մի փոքր ինչ-որ վերամբարձ նոտաներով են ներկայացնում։ Տերևս դրա ամենավառ օրինակը Անդի Մարեյն է, թենիսիստ, ում շատ հաճախ մեծ քարյակի մասնիկ են ցանկանում ներկայացնել, բայց նրա տիտղոսները անհամապատասխանելի են։ Դա նշանակում է, որ Վավրիկան նույնպես մեծագույն թենիսիստ է։ Իսկ ստեղ հասկանում ես, որ պարզապես շվեյցարական մամուլ սպորտային չկա, այնպիսին, ինչպիսին, օրինակ բրիտանական, որը կարողանար քարոզել եւ բոլորին massայական ամբողջ աշխարհում նրանց համար հասկանալի օրինակ անգլենով մատուցեր, որ օրինակ Վավրիկան Top այդ Նադալի, Ֆեդերերի եւ Ջոկովիչի հետ միասին աշխարհի լավագույն թենիսիստներից մեկն է։ Բրիտանացիները կարողացել էին Անդի Մարեյն այդպես ներկայացնել։ Ու շարունակում են իդեպ այդ մտմանը հավատալ։ Բայց լավ, դա մի կողմ, նրանք նաեւ հավատում են, որ իրենց լիգան լավագույնն է։ Չգնաց դրան, որ անընդհատ ու պարբերաբար մյուս լիգայի ներկայացուցիչները, հատկապես իսպանական ակումբները կարողանում են անընդհատ ու անընդհատ նույն Մադրիդի Ռեալը հաղթել Չեմպիոնների լիգայում, ինչպես նաև մյուս եվրոպական ակումբային կարևոր մրցաշարերում, իսկ նրանք էլ լստեյության որպես արդարացում, թե դա էական չէ, կարևոր չէ, օրինակ կարևոր չէ, որ Օլիմպիակոսը նվաճեց եվրոպական տիտղոս, այլ ոչ թե իրենց ակումբի ներկայացուցիչը։ Դե լավ, դե հիմա անգլացիները այդպես են ակված մտածելու, մենք էլ միայն վայելում ենք նրանց առաջնությունը անգլական պրիմեր լիգան։ Անգլիայից տեղափոխվենք հենց թերևս Իսպանիա։ Ինչ կա այստեղ մեզ մոտ։ Այստեղ կա Բարսելոնայի բացարձակ ու բացառիկ գերակայությունը Հանսի Ֆլիկի գլխավորությամբ, կատալոնական ակումբը վերջապես իրեն բնորոշ ֆուտբոլ է ցուցադրում, կրկնում եմ, բայց միայն Իսպանիայում։ Մեկ ակումբ կար, որը քիչ թե շատ ինչ որ կարողանում էր այս շրջանում մոտ մնալ թոփ ակումբներին, դրանցից մեկը նաև այս շրջանում այս մեկնարկից հետո ժամանակահատվածում բավական լավ խաղ էր ցուցադրում Վիլյարեալը, բայց բանից պարզվեց, որ Վիլյարեալը սեփական արգիտակ ընդհանրապես չի երևաց 5-1 հաշվով գերվստահ հաղթանակ եւ մեծագույն կորուստ կատալոնացիների համար։ Հանդիպման ընթացքում շատ շատ ծանր վնասվածք ստացավ Տեր Շտեգենը, որը ըստ էության հնարավոր է, ասում են անգամ, որ մի քանի ամիս, մինչև 8 ամիս, փաստացի դա 1 տարի է բաց է թողնելու եւ չի կարողանա օգնել կատալոնացիներին, ասել, որ այդ կորուստը կազդի Բարսելոնայի գալիք հանդիպումների վրա, նշանակում է մեղմ ասած ոչինչ չասել, նշանակում է չասել, որ կատալոնական ակումբը իր ներզոր կարողությունների, եթե ոչ 50%-ը, ապա գոնե 30%-ը կորցրեց։ Ես վերջին խաղերում չեմ էլ տեսել մեկ այլ դարպասապայի,
կատալոնացիների դարպասում, որ ասեմ անգամ այնտեղ ինչի ականատեսը կարող ենք լինել, պաշտպանությունում միշտ փնտի սխալները իրեն թույլ տվել կատալոնական ակումբը եւ հավատալ, որ հիմա այն մեկը, որը իդեալական էր խաղում գծի վրա, կարող էր անհասկանալի գնդակներ փրկել այս իրավիճակում, մեղմ ասած, չեմ տեսնում այն մարդուն, որ կարողանա այդ ամեն ինչը հրաշքով, բայց գոնե կիսով չափ տեղը բերել։ Դե Հանսի Ֆլիկն էլ փաստացիորեն իր համար հասկանալի լեզվով խոսացող մեկ խաղացողի է կորցնում, կատալոնյան նույնպես։ Տեսնենք, թե ինչ է տեղի ունենալու, քանի որ Բարսելոնայից սպասումները, ակնկալիքները շատ մեծ են։ Մադրիդի Ռեալն էլ իր հերթին կարողացավ, ուզում եի ասել, հանգիստ հասկանալի առավելության հասնել, հաղթել, սակայն այստեղ էլ Էսպանյոլի այդ դիմակայության այդ դրվակը 11 մետրանոցը, գիտեք, 11 մետրանոցներն ու Մադրիդի Ռեալը ինչ որ հումանիշներ են դառնում, ինչ որ Ռեալը կարողացել է համոզել, որ ամեն մի վայր ընկնել դուգանային հրապարակում եւ մատույցներում, այսինքն պարզապես հարկավոր չէ օրենքի շրջանակներում այդ գիծը հատել եւ մոտակայքում վայր ընկնել, պարզվում է արդեն կարող ես, եթե ստվերը քո հատել է գիծը դուգանային հրապարակի, պարզվում է այստեղ կարելի է դնել 11 մետրանոց անգամ վառի պայմաններում։ Լավ, ամեն դեպքում ես ընդունում եմ, որ Մադրիդի Ռեալը հաղթանակների ֆուտբոլում հաղթելու ինչ որ նոր սահմանում է կարողացել գրել, մշակել, եւ դա ի դեպ կախված չէ մեկ անձի, մեկ մարդու հետ, ինչպես Քրիստիանո Ռոնալդոյի անունը կարելի է դրա հետ կապել, ոչ բանից պարզվում է նույն Անչելոտին, Զինեդին Զիդանը, լրիվ տարբեր մասնագետներ, տարբեր փիլիսոփայության մասնագետներ կարող են մեկ ակումբի հետ անընդհատ նույն հաջողությունները կրկնել, թե Իսպանիայում, թե նրա սահմաններից դուրս Եվրոպայում, այնպես որ որքան էլ իմ համար տրագիկ է, ցավալի, որ ինչ որ 11 մետրանոցներ պետք է նման ակումբի օգնեն առանձին խաղերում հաղթել, բայց չընդունել, որ նրանք ինչ որ վերմարտկային գաղափարների ֆուտբոլի արդյունքներ են գրանցում, նվազագույնը սխալ կլինի։ Դե ինչ, այսքանը նաև իսպանական ֆուտբոլի մասին, տեղափոխվենք Հայաստան, մի փոքր էլ խոսենք մեզ մոտ տեղի ունեցող իրադարձությունների մասին եւ ամփոփենք ու ավարտենք այս շաբաթվա սպորտ պոդքասթը։ Հայաստանի Fastex Premier League-ի հերթական տուրը, 8-րդ տուրը մեկնարկում է, արդեն մեկնարկել է, բայց այդ արդյունքների մասին հիմա չենք խոսի, ավելի շատ փորձենք ամփոփել նախորդ 7 տուրերի խաղարկությունը եւ արձանագրենք այն, ինչ ունենք այս պահին։ Եվ այսպիսով, քանի որ Եվրոակումբային մրցաշրջանի մեկնարկը մեզ մոտ համընկավ մեր ակումբների, մեր առաջնության սկզբի հետ, այնպես ստացվեց, որ մի շարք թիմեր, Նոան, Արարատ Արմենիան եւ Փյունիկ ավելի քիչ խաղեր են անցկացրել, քան օրինակ նույն Չարենցավանի Վանը, եւ 7 տուրերից հետո Արարատ Արմենիանն անցկացրել է 5, ինչպես եւ Փյունիկը, եւ 4 հանդիպում էլ անցկացրել է Նոան, եւ նրանք առաջնության միջնամասում են, կիսում են իրենց վաստակած միավորներով 4, 5-րդ եւ 6-րդ հորիզոնականները։ Որքան է արդար այս ու նման պայմաններում խոսել առաջնության մեկնարկի մասին, կարծում եմ այդուհանդերձ արժե, ինչու, որովհետև շատ անակնկալ առաջատար ունենք, Չարենցավանի Վանը, Վահե Գևորգյանի գլխավորությամբ այդ թիմը 7 խաղերից հետո վաստակել է 14 միավոր, եւ մեղմ ասած, եթե բոլոր նրանք, ովքեր որ կարծեն, թե այստեղ կա պատահականություն, ես այդ կարծիքը չեմ կիսում, միանշանակ է, որ Վահե Գևորգյանը շարունակում է կենսունակ մնալ ոչ առաջատար ակումբների գլխավորությամբ, ինչպիսին օրինակ եղավ նույն Ալաշկերտը, խոսում է այն մասին, որ այս մասնագետը լրիվ տարբեր իրավիճակներում այդուհանդերձ կարողանում է մրցանակային տեղերի համար ու մրցանակների համար պայքարող մասնագետ մնալ, չնայած սուղ ֆինանսական եւ կադրային պայմաններին։ Հուսով եմ նորմալ շարադրեցի այս հատվածը, բոլորի համար ընկալելի, եւ այդ 7-րդ տուրում շատ կարեւոր մի հանդիպում տեղի ունեցավ Վան Նոա, որտեղ որ կամային որակներ Վանը կարողացավ դրսեւորել եւ սեփական արկիտակ նրան կարողացան ոչ ոքի կորզել Ֆարայոլայի գոլի շնորհիվ 59-րդ րոպեին Վանը
հավասարեցրեց հաշիվը։ Ցավոք սրտի առաջնության գլխավոր հիասթափությունը ինձ համար գոնե գյումրեցիներն են, շիրակի ֆուտբոլիստները, որոնք որ կրկին խոշորաշով պարտություն կրեցին, այս անգամ պարտվեցին Արարատ Արմենիային եւ 4-0 հաշիվ, դրանից առաջ էլ մեկ այլ խոշոր հաշիվ էր եղել։ Ճիշտն ասած, ես օրինակ Վանի տեղը գոնե առաջնության մեկնարկից առաջ պատկերացնում եի հենց շիրակին, որ նրանք կարողանան ինչ-որ անակնկալ օգտվելով այս եվրոգավաթային մեկնարկի հետ, երկրորդ կազմերի փորձարկում, ֆուտբոլիստներ եւ այլն եւ այլն, այ դրանից պետք է որ ըստ իս օգտվեր Գյումրի Շիրակը, բայց ոչ փաստացի ամենաշատը հենց կարողացավ այդ ամենից օգտվել Չարենցավանի Վանը եւ առանձնահատուկ ցանկանում նշել հենց Արարատին եւ Ուրարտուին։ Ուրարտուի խաղում ես մի քիչ ստաբիլություն չեմ տեսնում, բայց նրանք արդյունք կարողանում են ապահովել, բայց այ Արարատը հաշտկապես հաշվի առնելով, որ նրանք հենց 6 խաղի հետո են 13 միավոր հենց ակտիվում գրանցել, պետք է ընկալել, որ 1 խաղալ ունեն եւ կարող են վաստակել արդյունքում 16 միավոր։ Արարատը շատ լավ հարձակողական ֆուտբոլ է ցույց տալիս, ինձ դա գերում է, հետաքրքիր է, հատկապես կառանձնացնեմ փոխարինման մտնող Հիլարիոն Գուրին, ով ամեն անգամ կարողանում է տուգանային հրապարակում հայտնվել այնտեղ, որտեղ որ պետք է, դա շատ լավ հարձակվողի բնորոշ որակների մասին է խոսում եւ ես կարծում եմ, որ նրան այդպես էլ Տիգրան Եսայանը օգտագործելու է գալիք տուրերում միանշանակ, նա որքան էլ որ արդեն 3 գոլ է հեղինակել, նա շարունակում է մնալ փոխարինման ֆուտբոլիստ, նա այդպես էլ կօգտագործի նվազագույնը գալիք տուրերում։ Հետաքրքիր է տեսնել նման Արարատ, Ուրարտու եւ Վան, հիշեցնենք, որ Ուրարտուն մասնակցում էր Եվրագավաթային այդ հանդիպումներին, բայց 4 հանդիպումից հետո նա պայքարն ավարտեց, հետո արդեն միանգամից թևակոխեց, իր ամբողջ ուժերը կենտրոնացրեց Հայաստանի առաջնության վրա, որը նաեւ արդյունք տալիս է եւ Գունգոյի տղաները հիմա այս պահին ավելյալ գործակիցներով երկրորդ հորիզոնականում են։ Թե ինչ կլինի առաջնությունում, միանշանակ շանակ ցույց կտա նվազագույնը այս օրերին տեղի ունենալի գլխավոր դիմակայությունը, Նոա Փյունիկ, կարծում եմ շատերի համար ամենասպասվածներից մեկն է, եւ նաեւ գլխավոր ու ամենահետաքրքիր սկանդալային այս պատմության մասին առադարձը Փյունիկի նախագահի խոսքեր այն մասին, որ նա վաճառում է այդուհանդերձ իր ակումբը, եվ այստեղ ասելիք շատ բան չկա, քանի որ մի փոքր հակասական իրավիճակ է ստեղծվել, արդյոք պետք է Փյունիկը այս ճանապարով գնար, արդյոք այս ամենը առած հրակայական ֆուտբոլին նպաստ է, թե ոչ, ես այդուհանդերձ ցանկանում եմ տեսնել հետագա զարգացումները հասկանալու համար, թե իրոք իրավաբանորեն թղթի վրա ինչ է վաճառվելու, որ հատվածն է մնալու Արտուր Սողոմոնյանի գլխավորությամբ, եթե արդյոք նմանը մնալու է, նա նաև հյուր եղավ Գորգլումովի մոտ, ասաց, որ նա նաև դիտարկում է ամբողջությամբ Փյունիկը վաճառելու տարբերակը, սակայն միաժամանակ խոստովանեց, որ փաստացի ոչ մի հետաքրքրվող չկա, թվում է, թե նա ազնիվ էր իր խոսքերում, թե այդպես է, թե ոչ, մենք կհասկանանք գալիք շաբաթների ընթացքում, քանի որ այստեղ ներքին ինտրիգների մասին ավելի շատ չեմ ցանկանում խոսել, թե ով ու մեր մեղադրում, այլ այն, որ մենք կորցնում ենք շատ կարևոր մի ակումբ, որը հսկայական ներդրում ու կարևորություն ունի հայկական ֆուտբոլի համար, ինձ համար այդ տրագեդիան այլ ավելի էական է հասկանալու համար, թե ով է ժառանգելու եւ ինչպիսի կյանք է ունենալու Փյունիկը, նվազագույնը Արտուր Սողոմոնյանը խոստովանել է, որ նման պայմաններում, եթե շարունակվի եւ որևէ գնորդ եթե չհայտնվի, նա ստիպված է լինելու Փյունիկին դուրս բերել Fastex Premier League-ի խաղարկությունից, որը իհարկե կարծում եմ բոլորիս համար ամենաանցանկալի տարբերակն է։ Այսպիսով այս շաբաթվա համար այսքանն էինք առանձնացրել, մնացեք Boon TV-ի եթերում, հետևեք մեզ սոցիալական ցանցերում եւ սեղմեք իհարկե բոլոր այդ սոցիալական ցանցերում, լայք կոճակը, հետևեք մեր թողարկումներին ու իհարկե ոչ միայն Sport Podcast Հեթանոսի հետ թողարկումների մասին է խոսքը։ Առհասարակ Boon TV-ի եթերները հարուստ են գիտահարամաչելի բազմաթիվ հետաքրքիր հաղորդումներով, այնպես որ լավ մնացեք, հանդիպենք գալիք շաբաթ։